Մարզային իրադարձություններն ամփոփել եմ օրագրատվականը, Ֆորտունայի եթերում լրատվության ժամը, ես Անահիտ Կարապետյանն եմ, բարև ձեզ։ Նոյեմբերի 5-ին հանրապետությունում կմեկնարկի համայնքների խոշորացման երրորդ փուլը, արդյունքում ակնկալվում է միավորել փոքր բյուջե ունեցող համայնքները, որը հնարավորություն կտա խնամված միջոցներն ուղղել համայնքներում առկա տարաբնույթ խնդիրների լուծմանը։ Հիշեցնենք, որ առաջին փուլով Լոռու մարզում միավորվել է 7 համայնք, արդյունքներն արդեն ակնառու են։ Գոհար Մովսյանն է ամբողջացրել ակնկալիքներն ու ձեռքբերումները։ 2015 թվականին Հանրապետությունում մեկնարկեց մի գործընթաց, որն ընդունված է անվանել համայնքների խոշորացում։ Փորձնական ծրագիրն իրականացված Հանրապետության 3 մարզերում՝ Լոռի, Շիրակ, Սյունիք։ Մեր մարզում թվով 7 Աթան, Լոռու, Դահնիձոր, Շամուտ, Մարծ, Քարինչ համայնքները միավորվեցին Թումանյան խոշորացված համայնքի կազմում, որտեղ 2016 թվականի փետրվարի 14-ին անցկացվեց նոր համայնքի թիմ ընտրություններ։ Համայնքների խոշորացման երկրորդ փուլով Հանրապետությունում ձևավորվեց 18 խոշորացված համայնք, երկրորդ փուլին Լոռու մարզը մասնակցություն չունեցավ։ Իսկ խոշորացման երրորդ փուլը կմեկնարկի նոյեմբերի 5-ին։ Այս փուլում մեր մարզից ընդգրկված են 61 համայնքներ։ Գործընթացի արդյունքում դրանք կընդգրկվեն 10 խոշորացված համայնքների կազմում։ Նախկին տարածաշրջաններից Տաշիրի տարածաշրջանում 3 համայնքներ, Տաշիր, Մեծավան, Սարճապետ համայնքները ընդհանուր համայնքային կենտրոններով, Ստեփանավանի տարածաշրջանում Ստեփանավան և Լոռի Բերդ համայնքները, ինչպես նաև Գյուլակարակ համայնքը, և Թումանյանի տարածաշրջանից Ալավերդի, Օձուն, Աղթալա և Շնող համայնքներ։ Երրորդ փուլով խոշորացման գործընթացը չի ավարտվի։ Ըստ կառավարության գործունեության ծրագրի նախատեսված է մինչև 2019 թվականը միավորել մնացած տարածաշրջանների համայնքները ևս։ Կխոշորացվեն Գուգարքի, Սպիտակի տարածաշրջանների համայնքները, իսկ նախկին Թումանյանի տարածաշրջանից Չկալով և Դսեղ համայնքները։ Տնտեսել ֆինանսական միջոցներ և դրա հաշվին բարելավել մատուցվող ծառայությունների որակը, այսպես է սահմանվում համայնքների խոշորացման գործընթացի նպատակը։ Նպատակը երկարաժամկետ է, բայց առաջին փուլի արդյունքում կատարված քայլերն արդեն նկատելի են։ Խոշորացման առաջին փուլի հետ կապված Դրեմ Թումանյան համայնքում ձևավորված նոր համայնքի ավականի և համայնքի ղեկավարը բավականին լուրջ գործունեություն սկսեցին ծավալել խոշորացումից հետո, այդ համայնքներում առկա հիմնախնդիրների լուծման հետ կապված և արդյունքները որպես այդպիսին նկատելի են։ Ի տարբերություն նախկինում, երբ որ այդ համայնքների մի մասում գրեթե 20 տարի առանձնապես որևէ ծրագիր չէր իրականացնում, ներկայումս գրեթե բոլոր գյուղերում իրականացնում են, թեկուզ փոքրամասշտաբ, բայց ծրագրեր, որոնք որ կնպաստեն բնակչության կարիքների բավարարմանը։ Չնայած ակնառու դրական տեղաշարժին, թե խոշորացվող համայնքների բնակիչները և թե համայնքապետարանների աշխատակիցները որոշակի մտահոգություններ ունեն, ինչը և պատասխանատուները բնական են համարում և այս ուղղությամբ իրասեկման աշխատանքներ իրականացնում։ Բոլորն էլ հասկանում են, որ շատ փոքր բյուջե ունեցող համայնքի ղեկավարը ինքը չի կարող համայնքի համար նշանակալի գործեր անել, համայնքի խնդիրների ծառայություններ մատուցել։ Այդ պատկերացրեք հետևյալը, ընդ որում քիչ չեն այն համայնքները, որոնք որ 3.5 միլիոն դոտացիա ստանում են պետական բյուջեից, իրանց սեփական եկամուտները հողի հար, գույքի հար, վարձակալության վճար, որոնք որ հավաքում են 500,000-ից մինչև 1,500,000։ Արդյունքում մենք ունենում ենք 4-5 միլիոն բյուջե ունեցող համայնքներ, և դրանց թիվը նորությամբ երկնում քիչ չի։ Եթե հաշվենք, որ տվյալ համայնքապետարանը, համայնքի ղեկավար, աշխատակազմի քարտուղար, հաշվապահ և 4-րդ մասնագետը, այդ 4-ի պարագայում արդեն իսկ այդ միջոցները ընդամենը ծառայել են մի նպատակի՝ 4 հոգու աշխատավարձի ստացում։ Նոր ծառայություններ կամ որակյալ ծառայություններ այս պարագայում համայնքի բնակչությանը մատուցել գրեթե աննարին։ Կամ շատ հաճախ, երբ որ մենք գիտենք, որ միջազգային կազմակերպությունները, կառույցները հայտարարում են ամենատարբեր գրանտային ծրագրեր, որտեղ հարկավոր է նաև համայնքի ներդրում։ Իսկ ներդրման համար համայնքը պետարանը պետք է առնվազն 10-20% ներդրում իրականացնի։ Եթե տվյալ համայնքը միջոցները չունի, բնականաբար այդ տվյալ ծրագիրը համայնքում չի իրականացնում։ Խոշորացման արդյունքում արդեն իսկ այդ համայնքների տնտեսված գումարների հաշվին մենք կունենանք այդ միջոցները և համայնքները կսկսեն ավելի լիարժեք մասնակցել և այդ ծրագրին, և նաև ինքնուրույն ձեռք բերելով իրանք իրականացնել տվյալ բնակավայրերում խոշորացված համայնքի կազմի մեջ մտնող բնակավայրերում իրականացնելու բազմաթիվ ծրագրեր։ Խոշորացման գաղափարը ինքնին պետք է
ամբողջությամբ բացատրվի ներկայացվի հանրությանը, որի հետ կապված աշխատանքները իհարկե հատկապես Թումանյանը, քանի որ առաջի փոշնականը բավականին շատ թվով հանդիպումներ ամենատարբեր մասշտաբի պետական պաշտոնյաներ եղան համայնքներում այդ բնակավայրերում և փորձեցին բացատրել խոշորացման առավելությունները, որը հետագայում կունենա համայնքը։ Բայց կարող է միանշանակ, որ խոշորացմանը հիմնականում դեմ են գործող համայնքի ղեկավարները և նրանց աշխատակազմերը։ Եվ նրանց դժգոհությունը ինչ որտեղ հասկանալի է, քանի որ խոշորացման արդյունքում մենք ունենալու ենք հաստիկների կրճատումներ։ Չնայած խոշորացման զուգահեռ, երբ որ համապատասխան ենթակառույցները ձևավորվեն, այդ աշխատանքները կկոմպենսացվի, այսինքն կստեղծվեն նոր ծառայություններ, կառաջանան նոր աշխատատեղեր, ինչպես Թումանյան համայնքում աշխատանական կրճատած հաստիկների փոխարեն առաջանում են նոր հաստիկներ, որոնք որ բնակչությանը կմատուցեն հանրային ծառայություններ։ Համայնքների խոշորացման մասին Հանրապետությունում քննարկումներն ընթանում են դեռևս 1998 թվականից, այս առումով ինչ որ տեղ գործընթացը ուշացած է համարվում, ասում է Ժիրայր Ղազարյանը։ Մարզպետարանի աշխատակիցը նաև փարատում է բնակիչների մտահոգությունը, բացի կենտրոն համայնքից մնացած համայնքներում առնվազն երկու աշխատակից կլինի՝ համայնքի վարչական ղեկավարն ու համայնքի օպերատորը, տեխնիկական բնույթի գործառույթներ իրականացնելու, տեղեկանքների տրամադրում, վարձավճարների հավաքագրում և այլ նպատակներ։ Նման օրինակ ծառայությունները կշարունակվեն մատուցվել համայնքում և անհրաժեշտություն չի առաջանա փաստաթղթային հարցերի համար հասնել կենտրոն համայնք։ Պատասխանատուների խոսքով խոշորացման արդյունքում բարելավվում է նաև մարզպետարան համայնքապետարաններ կապը։ Իհարկե համայնքների քանակի քչացման հետ կապված ավելի հեշտ կլինի, որտեղ ինչ նույն աշխատանքը կատարես 113 նախկինում համայնքի ղեկավարի հետ, ինչ նույն աշխատանքը կատարես 20 համայնքապետարանի։ Բնականա և ծանրաբեռնվածության առնում ես, որպես այդ սին ծանրաբեռնվածությունը կնում և ավելի պանես, քանի որ ենթադրում են, որ խոշորացված համայնքներում գոնե կադրային պակաս չեն ունենա, ինչպես որ ցավոք սրտում ենք հիմա ունենք, երբ որ շատ հաճախ տվյալ համայնքապետարանում որակյալ աշխատակազմ չունենք։ Այս առումով հնարավորությունները և արդյունքները կարծում եմ բավականին մեծանում են։ Եվ մարզպետարան համայնքապետարան կապը այդ առումով որևէ էական մեծ փոփոխություններ չի կրի։ Պարզապես ինձ թվում է կբարձրանա օպերատիվությունը և տեղում ավելի շատ կադրերի նկատմամբ պահանջկոտությունը, որպեսզի այդ կադրերը կարողանան ժամանակակից պահանջներին համապատասխանել։ Խոշորացված համայնքների համար կերխնդիրը պետք է լինի համայնքների հնգամյա զարգացման այնպիսի ծրագրեր կազմել, որոնք կնպաստեն բազմաբնակավայր խոշորացված համայնքի կազմում բոլոր բնակավայրերի համաչափ զարգացմանը։ Գոհար Մովսիսյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։ Թողարկման այս հատվածում խոսենք հաշմանդամություն ունեցող անձանց մասին, այս անգամ անդրադառնում ենք նրանց մարզական հաջողություններին, որոնք բավականին տպավորիչ են, տպավորիչը հատկապես այն փաստը, որ Լոռու մարզում սպորտով զբաղվող հաշմանդամություն ունեցող անձանց թիվը գերազանցում է 200-ը։ Վաչե Մատինյանի անդրադարձը։ Միշտ հիշ եք աշխարհի ամենահաջողակ մարդիկ, որոնք հասել են եզրագծին առաջինը, սկսել են անհաջողություններից։ Շրջադարձային պահը նրանց կյանքում սովորաբար համընկել է որոշակի ճգնաժամի հետ, որից նրանք դուրս են եկել որպես լիովին ուրիշ մարդ։ Ուսումնասիրելով աշխարհի ամենահայտնի մարդկանց կյանքը, այս համոզմանն է եկել ամերիկացի հոգեբան Նապոլեոն Հիլն։ Յուրաքանչյուր հաջողության պատմություն յուրօրինակ է և յուրաքանչյուրը հասնում է հաջողության իր իսկ ճանասիրաբար աշխատանքի շնորհիվ։ Արման Ավեյանը բասկամարտի Հայաստանի բազմակի չեմպիոն է, ավելի քան 4 տարի է զբաղվում է բասկամարտով։ Ունենալով հաշմանդամություն, Արմանը չի ընկճվել և շարունակել է պայքարել ու հասնել հաջողությունների։ 23-ամյա երիտասարդը ունի 3 մասնագիտություն, ակտիվ զբաղվում է սպորտով, մի խոսքով անում է այն, ինչ հոգեհարազատ է իրեն։ Սպորտով զբաղվելու գաղափարը Արմանի մոտ առաջացել է դեռ դպրոցական տարիքում, երբ ցանկանում էր դառնալ բոդիբիլդեր։ Երազանքի իրականացման ճանապարհին Արմանի առջև շատ դռներ են փակվել, բայց 4 տարի առաջ բացվեց մի դուր, որի արդյունքում արդեն Արմանը սկսեց իր կյանքը նորեջից, որտեղ առանց սպորտի անհնար է։ Լրիվ տանջանքով գտա մարզիչիս, որ մեծ հաճույքով ասեց, որ կարողամ պարապեմ ու ինչ էլ որ չեմ կարողանա, կօգնեն, պատրաստակամ են։ Հիմա կյանքս բացարձակ չեմ պատկերացնում առանց սպորտի։ Հաջողության հասնելու իր բանաձև, Արմանը վերագրում է համառ պայքարին և աշխատասիրությանը, վստահ է, որ եթե իր նպատակին հասնելու ճանապարհին իր կողքին կանգնած չլինեին հարազատներն ու ընկերները, այսքան մեծ հաջողություններ չէր ունենա։
Ташмандамутсун ունեցող անձը ինքն իրեն արդեն սпасում է, որ ամեն քայլի, ամեն ինչ որ փոքր գործողության ժամանակ իրան պետք է օգնեն։ Իմ մոտ այդպես չի, ես մտածում եմ, որ եթե դու ինքդ չանես այն ինչ որ դու ուզում ես, չանես ինչ ուզում ես ասելով, դրական նկատի ունեմ, ինչ ուզում ես որ անես, դա եթե դու չարեցիր, ինչքան էլ որ քեզ շրջապատող մարդիկ կամ հասարակության մեջ գտնվող մարդիկ բարի լինեն, ամեն դեպքում չեն կարող են պակաս լրացնել այն ինչ որ դու ինքդ քո համար կանես։ Լոռու մարզում հաշմանդամություն ունեցող ավելի քան 200 մարզիկ կա, վերջիններս զբաղվում են բասկամարտով, ծանրամարտով, սեղանի խաղերով, լողով եւ այլ մարզաձևերով։ Մարզում պարբերաբար իրականացվում են մրցաշարեր, ընկերական հանդիպումներ, որտեղ որոշվում են լավագույնները։ Աչքի ընկած հաշմանդամություն ունեցող մարզիկները մարզը ներկայացնում են հանրապետական մի շարք մրցաշարերի, օրինակ Հայաստանի Հանրապետության նախագահի մրցանակի լավագույն հաշմանդամություն ունեցող մարզիկ ամենամյա մրցաշարին։ Վերջին 2 տարվա ընթացքում լոռու մարզի թիմը գրանցել է բարձր ցուցանիշներ, 2015-ին զբաղեցնելով երկրորդ հորիզոնականը, իսկ 2016-ին առաջ անցնելով Սյունիքի եւ Երևանի թիմերին ճանաչվել է մրցաշարի հաղթող։ 10 տարի առաջ մենք նմանատիպ հաջողությունների մասին չենք խոսի, ակտիվացնելով այդ մարդկանց ներգրավումը հասարակություն, աստիճանաբար նաեւ իրենց ներքին հնարավորությունների բացահայտման շնորհիվ եւ նաեւ հասարակությունում ներգրավելու այդ պատրաստակամությունը, նաև հասարակության կողմից նրանց ընդունելու, այսինքն ընդունելի լինելու այդ փոխվել է մտածելակերպը, եւ դրա արդյունքում մենք ունենք բավականին արդյունքներ։ Եթե ցանկությունը կա, ապա ոչ մի խոչընդոտ անհաղթահարելի չէ նպատակին հասնելու համար։ Վանաձորցի Սենիկ Սերոփյանը հանրապետությունում միակն է, ով կրկնակի անգամ դարձել է խուլերի ազատ ոճի մշամարտի աշխարհի չեմպիոն։ Մարզիկը մեծ հաջողություններ է գրանցել նաև Եվրոպայի եւ միջազգային մի շարք մրցաշարերում եւս։ Սպորտում հաջողությունների է հասել նաև Հարություն Մխիթարյանը, վերջինս ծանրամարտի եւ բասկամարտի Հայաստանի բազմակի չեմպիոնը։ Մասնակցել է միջազգային մրցաշարերի եւ զբաղեցել մրցանակային տեղեր։ Հարությունը սպորտով սկսել է զբաղվել դեռ 5 տարեկանից, ցանկացել է դառնալ Հայաստանի չեմպիոն։ 8 տարեկանում Հարությունը ծառից վայր ընկնում եւ վնասում ողնաշարը, որի հետևանքով այլևս չի կարողանում քայլել։ Չնայած դրան չի հուսալակվում եւ շարունակում է զբաղվել սպորտով։ Դիմելով տարբեր մարզասրահներ, ստանալով բազմաթիվ մերժումներ, վերջապես գտնում է իր մարզչին եւ սկսում հմտեցնել իր ունակությունները ծանրամարտում։ 2005 թվականից մինչ օրս Հարությունը մասնակցելով տարբեր մրցաշարերի ցուցաբերել է լավագույն եւ անկրկնելի արդյունք, նա սահմանել է Հայաստանի 3 ռեկորդ։ Մինչ 70 կիլոգրամ քաշային կարգում միայն մի պարտություն եմ ունեցել 2012-ից մինչև 17-ը, այս ձեռքով միշտ հաղթել եմ։ Եվ ձախով երկրորդ կամ առաջի կամ երկրորդ, ավելի լուրջ այդ նկատի ունեմ Հայաստանի մրցումներում, Հայաստան Հանրապետության, նաև հաշմանդամային սպորտի, եւ ոչ անցած տարի մասնակցել եմ Հայաստանում Աշոտ Սարգսյանի անվան գավաթին, բացարձակ քաշային կատեգորիայում, եւ գրավել արծաթե մեդալ, վաստակել արծաթե մեդալ, նաեւ անցած տարի պրեզիդենտի գավաթին ենք մասնակցել, ելի հաշմանդամային գնում կատեգորիան, նորից բացարձակ կատեգորիա, գրավել եմ նորից արծաթ, քանի որտեղ լուրջ քաշային տարբերություններ կան, իսկ դուրս, երկրից դուրս 15 թվին մասնակցել եմ համաշխարհային նիվասի խաղերին, գրավելով բրոնզե մեդալ։ Հարությունը իր հաջողություններով եւ նպատակասլացությամբ ապացուցում է, հաջողության հասնելու համար պետք է քրտնաջան աշխատանք եւ հավատ սեփական ուժերի հանդեպ։ Չքայլելը դա դեռ չի նշանակում, որ ասենք դու զրկվել ես, այլ չես քայլում, բայց կա նաեւ անվասալիակ այլ փոխադրամիջոց, այսինքն ստեղ հարցը որն է, դու հասնում ես քո նպատակին մի այլ ճանապարհով, այսինքն A կետից B կետ էստեղը փոխվում ոչ թե քո ոտով, այլ անվաստայինակի օգնությամբ։ Ասենք հաշմանդա թող ինչ որ ֆիզիկական թերություն ունեցող մարդիկ չմտածեն, որ իրանք զրկված են ու իրանց ձեռքերում ամեն ինչ իրականում։ Լոռու մարզում հաշմանդամություն ունեցող անձին հաջողություններ են գրանցում ոչ միայն սպորտում, նաև այլ ոլորտներում։ Մարզում հաշմանդամություն ունեցող անձանցին շատերը ստեղծագործում են, մյուսները երգում, երգեր գրում, որոշներն էլ նկարում։ Վաչո Մատինյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Karim Patnaş
խաղերցի։ Շառնակում ենք թողարկումը պետական աջակցությամբ սոցիալապես անապահով ընտանիքների երեխաները շառնակում են հանգստանալ Հանքավանի լուսաբաց ճամբարում, այնտեղ է մեկնել հերթական խումբը։ Սերյոժա Գևորքյանն այն պարն է ցուցադրում, որի շնորհիվ լուսաբաց ճամբարում արժանացել է պատվոգրի։ Եթե այնտեղ չգնայի, Մայքլ Ջեքսոնիս հոգին չէր արթնանա։ Ու մեկ էլ երկու հատ պատվոգիր չեմ ստանա։ Ի՞նչ ես արել այնտեղ, ես ի՞նչ պատվոգիր ա։ Ամեն օր ուրախացել եմ։ Ճամբարականներին պարով, իսկ արդեն նոր գիտելիքներով հարազատներին կզարմացնի, ասում է համ նոր ընկերների հետ է ծանոթացել ճամբարում, համ էլ լիքը նոր բաներ է սովորել այնտեղ։ Տեղերս հավաքեմ նոր, ամենալավը ես այդ տեղերս հավաքեմ։ Հայաստանի Հանրապետության կառավարության կողմից իրականացվող դպրոցականների ամառային հանգստի կազմակերպման ծրագրի շրջանակներում 2017 թվականին ամառային ճամբարներում իրենց հանգիստը կանցկացնեն նաև Լոռու մարզի 415 դպրոցականներ։ Երեխաների ամառային հանգիստը կիրականացվի 3 հերթափոխ փոխով։ Յուրաքանչյուր հերթափոխը 20 օր տևողությամբ։ Առաջին հերթափոխի 115 երեխաները վերադարձան 20-օրյա հանգստից, սկսվեցին իրենց տպավորություններով։ Առավը տմիշ մարզվում էինք, հաց էինք ուտում, հետո գնում ենք տեղերն էինք հավաքում, լվացում էինք, հետո նորից հաց էինք ուտում, մրգեր էին տալիս, խաղում էինք, հետաքրքիր էր, հետո հանգիստ էինք անում, հետո խաղում էինք, գնում էինք, ամեն մեկը ցույց էր տալի, իրանց ինքնագործությունների ստուգատեսը, նայում էինք։ Լավ էր, ընկերավ Տիշյանն էլ էր լավը, միավակ ճոկատավարն էր, ով չէ ընդեղ ամեն ինչը լավ էր։ Ընդեղ լիքը խաղացել ենք ու հյուր էին եկել, երգեր էինք, միջոցառում էինք արել, ուրախացել ենք։ Ճամբարականների թվում ընդգրկված են ազատամարտիկների, սակավապահոված և բազմանդամ ընտանիքների երեխաներ։ Առաջին հերթափոխի հետ դարձին հաջորդ հերթափոխն է մեկնում լուսաբաց ճամբար, երկրորդ հերթափոխում ևս 150 երեխա է։ Դեպի Հանքավայն երեխաների տեղափոխման աջակցում է Լոռու դպրոց հիմնադրամը։ Անահիտ Կարապետյան, Արեն Ավագյան, Մոլորակ։ Եվ որվա տեսանյութը լուսանկարիչը տեսագրել է փղիկին ծնվելու առաջին իսկ րոպեներին, մենք հանդիպեցինք այդ երկու փղերին, երբ էկ փիղը հենց նոր էր ծննդաբերել, նորածին փղիկը ուզում էր կանգնել ու առաջին քայլերն անել։ Կադրում երևում է, թե ինչպես է փղիկը փորձում հենվել ոտքերին, սակայն անընդհատ ընկնում է, քանի որ դեռ թույլ է։ Այդ ժամանակ նրան օգնության է գալիս մայրը, նա կնճիթով պահում է փոքրիկին ու վերջինը մի քանի վայրկյանով կանգնում է, հետո նորից ընկնում։ Փղիկները ոտքի են կանգնում ծնվելուց մի քանի ժամ հետո, մի քանի օրից նրանք արդեն կարողանում են քայլել մյուս մեծահասակ փղերի հետ, կնճիթով բռնվելով մոր կամ ավակ քրոջ պոչից։ Կադրերում երևում է, որ մայր փիղը ձագի վրա փոշի ու հող է լցնում, որպեսզի չորացնի նորածնի կաշին ու նրա հոտը քողարկի խոշոր գիշատիչներից։ Այսքանն այսօրվա լրահոսից, իսկ վարկյաններանց կարող եք հետևել եղանակային կանխատեսումներին Անի Անդրասյանի մեկնաբանությամբ, իսկ ես ձեզ այսքանով հրաժեշտ եմ տալիս և մաղթում հաջողություն։ Եղանակի տեսության աջակիցներն են Eva Dent ստոմատոլոգական կլինիկան, Plasma Electronics խանութ սրահը, Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղը։ Բարև ձեզ։ Եղանակը Լոռու մարզում շարունակում է մնալ փոփոխական, օդի ջերմաստիճանը սակայն էապես չի փոխվի։ Այժմ եղանակը Լոռու մարզում ըստ քաղաքների, Տաշիրում սպասվում է 15-ից 22 աստիճան տաքություն, սպասվում է անպամած եղանակ, հնարավոր է թեթև անձրև, Ալավերդիում կգրանցվի 17-ից 26 աստիճան տաքություն, առավոտյան և կեսօրին սպասվում է անձրև, երեկոյան կդիտվի միայն անպամածություն, Սպիտակում կդիտվի գիշերը 17, ցերեկը 24 աստիճան տաքություն։ Այստեղ նույնպես եղանակը կլինի անպամած, սակայն առանց տեղումների։ Ստեփանավանում սպասվում է 14-ից 21 աստիճան տաքություն։ Ամբողջ օրը արևը թաքնված կլինի ամպերի ետևում, հնարավոր են տեղումներ։
Վանաձորում կպահպանվի 19-26 աստիճան տաքությունը, բայց ամբողջ օրը երկինքը պատված կլինի ամպերով, առավոտյան սպասվում են տեղումներ։ Երևանում կգրանցվի 21-ից 33 աստիճան տաքություն, վաղ առավոտից մինչև երեկո երկինքը պարզ կլինի առանց տեղումների։ Արդեն մի քանի օր շարունակ Ճապոնիայի հարավարևմուտքում չեն դադարում հորդարատ անձրևները, ինչն էլ հանգեցրել է գետի ափերից դուրս գալուն։ Բնության նման տարերքի հետևանքով 22 մարդ մահացել է, 20-ն էլ համարվում են անհետ կորած։ Հակառակ Ճապոնիայի հորդարատ անձրևներին Ամերիկայի Միացյալ Նահանգներում և Կանադայում շարունակվում են չորացած լանդշաֆտներում քրդեհներ բռնկվել։ Կալիֆոռնիան տարհանվել են մոտավորապես 8000 մարդ։ Կանադայի Բրիտանական Կոլումբիայում հրշեջները պայքարում են 200-ից ավելի բնական ճանապարհով առաջացած քրդեհների դեմ։ Աշխարհի տարբեր վտանգավոր վայրերից հրավիրում ենք Լորո Մարս, որտեղ եղանակը հով է, զով է և ապահով, և իհարկե հյուրընկալ։ Ցտեսություն։